Այս պահին ինչ իրավիճակ է կորոնավիրուսի հետ կապված հանրապետությունում եւ այն ինչ հրապարակվել է ձեր ունեցած ինֆորմացիայով, դա է թե նոր դեպքեր ունենք։ Հենց այս պահի դրությամբ ինֆորմացիա չունեմ, առավոտվա դրությամբ այն էր, ինչ որ ունենք երեք, պատկերը նույնն է։ Պարոն Զեյնալյան, կանխարգելման միջոցների շարքում են դիմակները, որոնք կարծես թե չկան, այս առումով պետությունը ինչ որ քայլեր ձեռնարկում է, տեղյակեք թե ոչ։ Նախարարը երեք հնչեցրեց, որ դիմակներ պահեստավորած որոշակի քանակություն ունենք, թե տեղյակ չեմ ինչ քանակությամբ, տեղյակ չեմ քանակությամբ, բնականաբար դեղատներում չկա որոշակի խուճապի արդյունքում, որը նաև մի քիչ չափից ավել է, քան իհարկե պետք է վերաբերվել բավականին լուրջ այս իրավիճակին, կորոնավիրուսի, բայց խուճապը, առաջացած խուճապը շատ ավելի լուրջ է եւ շատ ավելի ոչ ճիշտ հետևանքներ կարող է ունենալ, քան կշռադատված եւ հստակ տվյալների վրա կայացած որոշումները։ Որքան նորմալ է համարվում են հանրակրթվեի հետ կապված միջոցառումները, դա դրանք մասսայական միջոցառումները են ենթարկվում։ Բնականաբար կախված է իրավիճակի փոփոխությունից։ Եթե ամեն ինչը լինի զսպելի իրավիճակը եւ այլ դեպքեր չգրանցվեն, տարածում չունենա, դա կախված է այս մեկ շաբաթվա ընթացքում, թե որը ինչպիսի փոփոխություն կունենանք։ Ջորջ ջան, հիմա գործողություններ են ընթանում քարոզարշավի հետ կապված, նաև կազմակերպչական բնույթի, ակտիվ քարոշչության փուլ դեռ չենք մտել, բայց քարոշչությունը իրականացվում է նախապատրաստական կազմակերպչական բնույթի հարցերը լուծվում։ Հանդիպումներ դեռ այս պահին Երևանում կարծեմ նախատեսված չեն, մարզերում կարծեմ ընթանում են հանդիպումներ, բայց այս պահին իրավիճակը վերահսկելի է կորոնավիրուսի հետ կապված։ Էլ եմ ասում, պետք չի թերագնահատել, պետք է բավականին լուրջ վերաբերվել այս հարցին, այսինքն լուրջ պատրաստվել, պլանավորել ամեն ինչ, բայց եւ ի հակառակ սրան կարծում եմ պետք չի հավելյալ հանիրավի խուճապային տրամադրություններ ստեղծել, որը նաև հաճախ լինում է որոշ լրատվամիջոցների կողմից։ Դիմակների հարցը չի լուծվելու, այդպես էլ պարոն Զեյնալյան, չհասկացանք։ Ես տեղեկություն չունեմ դիմակների հետ կապված կառավարությունը այս պահի դրությամբ գնելու փորձեր կատարում, թե կարծում եմ, որ կկատարվի հավելյալ պահեստավորում փորձեր գնելու արտասահմանից, բայց նշեցի, որ ունենք որոշակի քանակություն, ճիշտ ասած չգիտեմ ինչ քանակություն, նաև ավելացնեմ, որ դիմակները 100%-ով չեն կանխում վարակվելը եւ դրա հավանականությունը կա։ Դիմակը կրելու պարագայում չի նշանակում, որ մարդիկ 100%-ով ապահովագրված են։ Իսկ դիմակների գործընթացը առանձնացնել ինչքանու՞ պետք ճիշտ համարում։ Հիվանդներին չեն առանձնացրել գործընթացում, այո, ընդհանրապես կարանտին տարածք է նախատեսված, որտեղ դատարկ տարածք է, այնտեղ կարանտին զոնա է, այն մարդիկ շփվել են վարակակրի հետ ընդհանրապես, գտնվում են 24 ժամ հսկողության տակ, գանգատներն են ստուգվում, ջերմաչափում է արվում եւ գանգատի առկայության դեպքում բնականաբար կտեղափոխվեն արդեն կլինիկա։